Բարև ձեզ, ATV-ի եթերում համաշխարհային հերոստատեսության իր տեսակի մեջ միակ բանուգործ հաղորդումն է։ Հաղորդում, որը օգնում է մարդկանց աշխատանք գտնել եւ նվազեցնում է Հայաստանում գործազուրկների քանակը։ Եթե դուք եք փնտրում բանուգործ, գրանցվեք մեզ մոտ եւ մենք կօգնենք ձեզ գտնել ձեր բանուգործը։ Գրանցվելու համար զանգահարեք 060 50 33 17 հեռախոսահամարով։ Այսօր մեր հյուրն է Անահիտ Հարությունյանը։ Դիտենք նրա մասին պատմող տեսանյութը։ Անահիտ Հարությունյան, 45 տարեկան։ 45 տարիների ընթացքում տիկին Անահիտի մասնագիտություններն ու գործունեության ոլորտները բազմազան են եղել։ Իր կյանքի 27 տարիները տիկին Անահիտը նվիրել է բեմին, պարել Ժողա Նազարյանի խմբում։ Ես պարել եմ դպրոցական տարիներից 7 տարեկանից, առաջին դասն էլ հաճախել եմ 7 տարեկանից։ Գնացել եմ Ժորան Նազարյանի մոտ վաստակերեք ակումբը։ Չնայած հանդես է եկել տարբեր ժանրերում, սիրելի ու նախընտրելի է արաբական ոճը։ Մեկ անգամ հեռուստացույցով դիտել եմ Ֆաթիմայի պարը երգը և որոշել եմ նմանվել իրեն։ Քիչ-քիչ պարելով հաստատ նմանվել եմ։ Գիտակցելով, որ իր սիրած գործով չի կարողանա բավականաչափ գումար վաստակել, 4 երեխաներին խնամելու համար տիկին Անահիտը գործի է դնում իր մյուս տաղանդը։ 7-րդ դասն է, որոշեց ինքս ինձ քյաբաբ կպել և առաջինը սկսեցի ցեխով։ Ցեխը վերցրեցի, սկսեցի շշի վրա շարելը։ Տաղնակ է թվում իրենց, որ ասում տնօրեններին, ասում են կին արմատա ինչ-որ մանգալի վրա աշխատի, ասում է այո, ասում է փորձեք, ես փորձում եմ, իմը շատ հաջող է ստացվում։ Հետո իրենք մտածում են, որ ես տղամարդուց ավելի լավ գործ եմ անում, քան սա տղամարդիկ։ Պինդ բռնվեք և լսեք տիկին Անահիտի հաջորդ ունակության մասին։ Անահիտը ինքնուրույն սովորել է սրսկումներ կատարել։ Ես ուրամուսնացա, իմ սկեսուրը շատ ծանր հիվանդ էր, իրեն պետք էր, որ սրսկեն։ Ես կամքի ուժ ունեցա, առաջի փորձը կատարեցի իր վրա։ Դա իմ մոտ ստացվեց և մինչև այսօր սրսկում եմ։ Այսօր տիկին Անահիտը պատրաստ է իր զավակներին անհոգ տեսնելու համար գործի դնել իր ողջ էներգիան ու եռանդը։ Ես շատ գերազեմ ասենք, որ ես ունենամ իմ բիզնեսը, իմ փոքր, ոնց որ ասած բիստրոն։ Այսօր մեր տաղավարում գտնվում են հոգեբան Նարինե Պետրոսյանը և սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը։ Մենք միասին փորձենք մեր հերոսու համար ստեղծել ընդհանուր բնութագիրը և ճիշտ խորհուրդներով ուղեկցել նրան գործատուների մոտ։ Ինչ տպավորություն ստացաք դուք սյուժեից ելնելով մեր հերոսու մասին։ Քանի որ մարգտում եք կյանքում տարբեր իրավիճակներում, նա բավականին ճկունություն պետք է ունենա, որ ըստ իրավիճակի շուրգայի լավ կողմով կամ հարմար կողմով, որը կլնի լավ, իսկ այն կողմը, որը տվյալ պահին կամ վարքագիծը, որը իմաստ ունի իրականացնել, նա պետք է ուղղակի դա մամլի կամ ճնշի։ Նա երկար ժամանակ պարել է, պարուհի աշխատել Ժորա Վարդանյանի խմբում և հետո դրանց հետո հանկարծակի նրա մեջ զարթնեց ոնց որ խոհարարի տաղանդը։ Գիտեք, կյանքում չկա անհամատեղելի կամ չգիտեմ, տենց շատ զարմանալի հոգեվիճակներ, որը որ կխանգարի մարդուն ինչ-որ կտրուկ ուղղությունը փոխել այն ուղղությամբ, որը որ ընտրում է ծնողը երեխայի համար, ասենք օրինակ տվյալ պարագայում, եթե նա պարել է, հաստատ փոքր տարիքից է մայրը ուղղորդել, որ նա գնա պարի։ Այսինքն ես ուզում եմ այսպես ձևակերպել, միշտ ավելի հասուն տարիքում մարդը ընտրում է այն մասնագիտությունը, որը գիտակցաբար, ենթագիտակցաբար և անգիտակցաբար իրեն ավելի հոգեհարազատ է։ Պետք է հաշվի առնենք տարիքային ճգնաժամերը, քանի որ մենք մեր կյանքը տարիքային խմբերի անցում է, ամեն անցումը ճգնաժամի հետ է կապված։ Պարուհիների թոշակի անցնելու տարիքը նախկինում 40-42 տարեկան էր, երբ որ մոտենում են այդ տարիքի, մտածում են հետո ինչ պետք է անենք, մնանք խորեոգրաֆիայում մի տեղ խմբակ բացանենք, դաստանք, թե փոխենք մեր գործունեությունը։ Ես մի քանի պարուհի ընկերներն էի, մեկը դարձավ դերձակ, որտեղ իր հագուստ ինքն էր կարում, դա դարձավ հոբին մասնագիտություն։ Նույն այստեղ դա երևի ճգնաժամ է եղել, նա ինչ կարող էր անել տանը,
միայն ճաշեփել, տունը մաքրել, դերձակություն անել, ձեռագործ անել կամ մի բան տնային գործ անել, եւ այդ հոբիներից մեկը պետք է դառնա նրա մասնակցությունը։ Դուք իրավացիք, բայց մենք կարող ենք ավելի հստակ հասկանալ նրա հնարավորությունները, եթե դիտենք անիմացիան, նայենք էկրանին։ Մեր հերոսուհին սկսել է պարել 6 տարեկանից 27 տարի շարունակ։ Խոհարարության հանդեպ հետաքրքրությունն առաջացել է 12 տարեկանից և շարունակվում է մինչև օրս։ Չունի խոհարարական կրթություն, սակայն այդ բնագավառում ունի փորձ։ Ցանկանում է աշխատել որպես խոհարար, խոհարարի օգնական։ Իր կատարած աշխատանքի համար ակնկալում է ստանալ աշխատավարձ 100 000 դրամի սահմաններում։ Նախընտրելի աշխատաժամերն են 10-ից 22-ը։ Մեր այսօրվա հերոսուհին ուզում է աշխատել խոհարար կամ խոհարարի օգնական, այսինքն այդ իր երկրորդ մասնագիտությունը այսօր դոմինանտ է նրա համար։ Խոհարարը դա բավականին լուրջ մասնագիտությունն է եւ կրթություն ապահանջում, գոս ստանդարտներ կան, որը պետք է իմանա, այսինքն նա կամ հայակամա ճիշտ անում, որ գնում է օգնական, կարող է ոտի վրա սովորի, տունը գիր կարտա, փարքասու ինտերնետ, հիմա այնքան տեխնոլոգիաների նկարագրություն կա, նա կարող է սովորի։ Երկրորդը, նրա մասնագիտությունը ճանաչված եւ ընդունելի է, եւ աշխատատեղերը շատ կան։ Օգնականը դա ապագա խոհարարն է։ Բայց նաև կարող է ուղղակի սևագործ լինի, նա իմանա սոխը ոնց կտրի, պանիրը ոնց կտրի, արգանակը ոնց էպի, եւ խոհարար պարտավոր չի դա ասել, որտեւ նա գոնե ինչ որ մի հատ մասնագիտական մակարդակ պետք է ունենա, այսինքն չի կարող սովորական տան խոհարար տուն տեսուին գնաս, ես ուզում եմ օգնական աշխատեմ, նա պետք է սկզբնական այդ այբուբենը կարողանա իմանա, արդեն երբ որ դառնում է շեֆ պովեր, շեֆ խոհարար, նա արդեն ունի իր ճաշատեսակները, որը ոչ ոք նրան նման չեն կարող պատրաստել, օրինակ բադը խնձորով, քիշմիշով ու չեմ անում ինչով, կամ չեմ անում ղազը ինչ-որ մի տեսակով, կամ այսինքն նա ունի իր ֆիրմային ուրեմն ճաշատեսակը, այսինքն դուք մի փոքր թերահավատ եք նրա, իհարկե, իհարկե, նրա մասնագիտական կարողությունները բավականին ինձ դեռ հասկացած են։ Անցնենք առաջ, մեր հերոսուհին անցել է հոգեբանական տեստավորում, արդյունքները ձեր առջև են, որ կետերը առանձին ուշադրություն են գրավել։ Ես խոսեմ վարքայինի վերաբերյալ, հոգեբանական բովանդակության հոգեբանը, նա ինտրավերտ է, ինքնամեկուսացված է, նրա համար կոլեկտիվը նշանակություն չունի, եւ նա միշտ պրոբլեմներ կունենա ցանկացած կոլեկտիվում համատեղ համագործակցության։ Նա ունի հակասական մի հատ բան, նա ավանդապաշտ է, բայց շատ նորարար բաներ է սիրում։ Ուրեմն փաստորեն նրա նորարարությունը պետք է նրա ավանդական ինչ-որ մի բաները կայուն պահելու համար։ Նա ինքը չի ինքնա զարգանում, ինքը իրեն փոխում, նա ամեն ինչ անում է, որ մնա նույնը, բայց հասկանալով ժամանակի և իրավիճակների փոփոխությունը, պատրաստ է որոշ բաներ ընդունի, բայց մակերեսային։ Ուրեմն հետեւաբար մենք որպես ես իմ նեղ մասնագիտություն անդիսոցիոլոգիանա և անձնակազմի կառավարումը, նա պետք է էքստրավերտի հատկանիշները ձևավորի, շփվելու, խմբում իրան դրսևորելու, իրան կարողանալու հաստատելու, ինքնաբաց հայտնվելու, ուրիշներին հանդունելու, դա պարտադիր բան, ու երկրորդը, եթե նա սիրում է փոփոխություններ, ամեն նոր իր համար հետաքրքիր է, նա պետք է դադարի լինել ավանդապաշտ։ Իսկ իսկապես հնարավոր ինտերնետից դառնալ էքստրա։ Միանշանակ հնարավոր է, լիովին համամիտ եմ պարոն Ադիբեկյանի հետ, իհարկե հնարավոր է, այսպես պետք է աշխատանք, միանշանակ հենց այնպես չի կարող, այո, դա եղել է հենց իր պատճառը, որ ոչ դեզադապտացում, այսինքն ոչ հարմարվողականությունը կոլեկտիվում, այստեղ ինձ նույնպես գրավել էր այդ հակասությունները, ուշադրություններ իմ գրավել, այստեղ ինձ նաև մի կետ կար, որտեղ որ նշում է, որ ինձ ավելի հաճելի է, երբ լսում եմ դիմացինից կամ հետևում նրա գործողություններին, և անընդհատ մարդը շարժման մեջ լինի, այսինքն երկու վարքային և հոգեբանական տարբեր անձերի է ներկայացնում, դա այն կեսնա, որ ինքը ուզում է, որ դառնա։ Ինչ որ նա ինքը կա։ Այո, ու այս հակասություններն են, որ երբեմն տեստը թույլ է տալիս, որ բացահայտել, այսինքն կոպիտ ասած խաչաձև հարցադրումների միջոցով փորձում ես հասկանալ մարդու իրական եսը։ Իդեպ Անահիտը մեր տաղավարում է,
դիմավորենք նրան։ Իհարկե։ Մնացած խոսակցությունը կամ հարցերը կարող եք ուղղել անձամբ իրեն։ Ավելի հեշտ կլինի։ Անահիտ, կմոտենաք մեզ։ Բարև ձեզ, համեցեք։ Ես չեմ կարող այդ հարցը ձեզ չտալ։ Դուք արվեստի մարդ եք, 27 տարի պարել եք։ Ընդունում եք, որ ասենք պարարվեստը կարող է ձեզ օգնել խոհարական արվեստում բարձունքների հասնել։ Որտեվ դա էլ է արվեստ։ Իսկ դուք երևի արվեստի մարդ եք ձեզ համարում։ Երկուսով էլ կուզեի զբաղվել, բայց դա ժամանակի հարցը։ Իրոք է, միշտ քանի տարի կարող եք պարել։ Դա ունի սաման, չէ՞, տարիքային։ Չէ, ծերություն։ Չէ, դեզ այն բան չկա։ Ոչ մի պարախմբի ուրեմն ղեկավար 40-ից բարձր պարուի չի պահում։ Ուրեմն 45-ը դեզ համար վերին շեմներ, որից հետո դուք դեռ հələ 30 տարի կարող եք աշխատել, քան որ հայուներն ապրեն մինչև 75 տարեկան, ընդ որում ամերիկուհիները համասան ընդում 40-ից հետո, երբ որ երեխաներ են ունենում, ծնվում, մեծացնում են, երեխաների դպրոցն ավարտում է, բանուկորչունի գնում է համասարան։ Դուք հենց այդ տարիքային խմբում եք, փորձեք մասնակիտանալ այդ ոլորտում։ Ես ինքս պատրաստել եմ իմ հատուկ ճաշակ։ Անունը ո՞նց է։ Այսինքն իմ մոտ ստացվել է ծառանակնկալ։ Դա Խաչապուրի։ Դուք անունը Անահիտ։ Ո՞նց է ծառանակնկալ։ Իդեպ մեր աշխատատեղերի բազան առաջարկում է Անահիտին 3 աշխատատեղ, 2-ը խոհարարի օգնականի եւ 1 սպաս կլվացողի։ Դուք խոհարական արվեստում կողմնակից եք ինչ որ արևելյան խոհանոցին, հա՞։ Այո։ Բայց դա էլի սահմանափակում է մասնագիտական, որտեղ մեզ մոտ տուրիստներ են գալիս, հիմնական ռեստորանները Ռուսաստանից, Եվրոպայից բավական մեծ թվականակ, եւ երբեմն նրանք տնական ճաշ են ուզում։ Ես քեզ ուղղակի իբրև կին եմ խորհրդալի, ոչ իբրև մասնագետ, փորձի ամեն ոլորտում քեզ երջանիկ զգաս։ Ես կարծում եմ հոգեբանական տեսակետից դուք պատրաստ եք, դուք կարող եք գնել, դա ձերն է, դա ձեր հոգեհարազատ իրական մասնագիտությունը, որ դուք պնդում եք, որ յուրաքանչյուր գործում, յուրաքանչյուր աշխատանքի մեջ պարտադիր պետք է լինի պրոֆեսիոնալ հմտություններ եւ գիտելիքներ։ Մեր աշխատաշուկայում արդյոք դուք որևէ ինչ-որ տվյալներ ունեք, որքանով են զբաղված, ասենք, բարձրագույն կրթություն ունեցող մարդիկ, թերի բարձրագույն եւ ոչ բարձրագույն։ Ամենաբարձր գործազրկությունը բացագույն կրթություն ունեցող կանանց մոտ է։ Նրանց 3-ից մենակ մեկն աշխատում։ Ով որ կրթություն չունի, միջնակարգն ավարտել կամ ինչ-որ միտեղ ուսումնարանն ավարտել, 3-ից 2-ը աշխատում են։ Որտեղ ինֆրաստրուկտուրան չկա, բոլոր դեպքերում իմ խորհուրդը, նա պտինի մասնագետ կրթված, նա պետք է նի տեխնոլոգիաներն իմանա, ոչ միայն հայկականի, որտեղ մեզանից երբ որ պահանջել են օրինակ մի քանի անգամ շեֆ խոհարար, պարտադիր եղել է բաց հայկականից ինչքան շատ իմանա, նրանք ավելի շուտ, ավելի բարձր մենք կբարձրացնենք։ Այդ կարծիքները լսելուց հետո, Անահիտ ջան, դուք համոզված եք, որ ճիշտ ուղի եք ընտրել ձեր, ասենք, աշխատատեղ մանկանում։ Խոհարար, խոհարարի օգնական, այո, շատ լավ։ Ուրեմն մենք պատրաստ ենք գնալ մեր պոտենցիալ գործատուների մոտ։ Գնացինք։ Հաջողություն եմ ցանկանում ձեզ եւ համոզված եմ, որ դուք կհասնեք ձեր ուզած աշխատատեղին։ Մենք այստեղ ճշտի կամ սխալի կողմնակից չենք կամ բացահայտող չենք։ Եվ ես մի բան եմ ավելացնում, այստեղ ես կարծում եմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ մանկուց եկած խնդիր ունենք սիրով։ Աշխատանքում մնալ, արժեքավոր աշխատող լինել, պետական մտածել կարիերային մասին, ոչ միայն միայն երկրորդը կամ օգնականը։ Մասնավոր հատվածում աշխատողների շրջանում տղամարդիկ կրկնակի գերազանցում են կանանց։ Համապատասխանաբար 67.2% եւ 32.8%։ Պետական հատվածում տղամարդկանց գերակշռությունը այդքան նշանակալի չէ։ Համապատասխանաբար 53.1% եւ 46.9%։ Կանանց քանակը գերակշռում է հասարակական հատվածում, որտեղ նրանք կազմում են զբաղվածների 58.3%։ Ցավոք, բացակայում են տվյալները Հայաստանում կին խոհարարների զբաղվածության եւ գործազրկության մակարդակի վերաբերյալ։ Պեկին ռեստորան, խոհարարի օգնական։ Աշխատանքային փորձը կարևոր է, քանի որ չինական խոհանոցն իր բարդություններն ունի։ Անհրաժեշտ է անցնել փորձաշրջան։
Փորձաշրջանի ընթացքում օրական կտրվի 3000 դրամ, իսկ փորձաշրջանից հետո 5000։ Մենք մոտենում ենք Պեկին ռեստորանային ցանցի Կասկադ մասնաճյուղին։ Այստեղ գտնվում է մեր առաջին գործատուն։ Անահիտ ջան, իհարկե չինական խոհանոցը ունի իր յուրահատկությունները։ Անահիտ ջան, առանց որևէ վախենալու, լարված մի եղի, հարցազրույց է, տմնորեն քեզ սպասում են։ Չինական խոհանոցը յուրահատուկ խոհանոց է եւ երևի խորարի օկնականի պարտականությունները պետք է մի փոքր տարբերվեն ընդհանուր պարտականություններից։ Համենադեպս նա իհարկե պետք է մակրություն պահպանի ամենտեղ, թե խոհանոցում, թե դուրսը, օգնի շեֆ խորարին կտրտել միսը, կտրտել պատրաստել բանջարեղենը, տաք եւ սար ուտեստների պատրաստությունը տեսնել։ Հուսով ենք, որ նա իհարկե կարողանա դա անել։ Ինչպես անցավ հարցազրույցը։ Շատ լավ։ Դուք համապատասխանում եք տնօրենի հարցին։ Չնայած հայկական չինական խոհանոցները տարբեր են, բայց ինձ թվում է դուք որպես մասնագետ շուտ կընկալեք այդ յուրահատկությունները։ Ընդհանրապես մի 3-4-ով։ Շատ բարի։ Հետևում մնաց մեր առաջին գործատուի հետ հանդիպումը։ Հարցազրույցից հետո նա կարծես թե գոհ էր։ Մեր հերոսուհուն տրվեց փորձաշրջան անցնելու հնարավորություն որպես խոհարարի օգնական, որի ընթացքում էլ նա կհասցնի ծանոթանալ չինական խոհանոցի գաղտնիքներին։ Հուսանք, որ չինական խոհանոցն այնքան անհասկանալի ու բարդ չէ, որքան չինական հիերոգլիֆները։ Շարժվենք առաջ։ Square One եվրոպական ռեստորան, խոհարարի օգնական։ Աշխատանքին ընդունվելու համար անհրաժեշտ է անցնել փորձաշրջան, որը ևս վարձատրվում է։ Աշխատավարձը 90,000 դրամ։ Պարտականություններն են. լվանալ, կտրատել բանջարեղենը, կատարել աղցանների և նախուտեստների նախապատրաստական աշխատանքներ։ Մենք մոտենում ենք Square One եվրոպական ռեստորանին, որտեղ գտնվում է մեր երկրորդ գործատուն։ Անահիտ ջան, ինչ հետաքրքիր բան ստացվեց, մենք չինական խոհանոցից եկանք հասանք եվրոպական խոհանոց։ Դու ունես որևէ, ասենք թե, համանապակնում։ Միևնույնն է, չէ՞ ձեզ համար։ Միևնույնն է։ Իսկ որևէ ժամանակային խնդիրներ ունես, ասենք եթե հերթափոխային աշխատանք լինի, դու պատրաստ ես։ Բարև ձեզ։ Մենք եկել ենք հարցազրույց անցնելու տնօրենի մոտ, ըստ մեր պայմանավորվածության։ Հաջողություն եմ ապտում։ Խոհարարի օգնականի պարտականությունները ինչու են կարող հիմնականում ասել ձեր օգնականի։ Ասեմ այսպես, ուրեմն խոհարարի օգնականի պարտականությունների մեջ շատ բան է մտնում։ Խոհարարի առավոտյան մենք երկու հերթափոխով ենք աշխատում, եւ առաջին հերթափոխի աշխատանքը ավելի շատ է լինում, որը պատրաստում է ամեն ինչ նախապատրաստական աշխատանքներին, որտեղ ամբողջ երկու հերթափոխը կարողանան աշխատել։ Ես վաղուց երազել եմ լինել իսկական խոհանոցում, մանավանդ եվրոպական, եւ ինձ երկու մի բան փորձեմ։ Կվստահեք որևէ բանից։ Իհարկե։ Քարգելի հերոստատիտող, այդքան էլ հեշտ գործ չի, ես ձեզ ասեմ։ Ես հասկացա։ Այս ուտեստի սալատի գաղտնիկը սոուսի մեջ է։ Անկեղծ եմ ասում, այդքան հետաքրքիր ու լեցուն ռոպեններ ես համարյա չեմ անցկացրել։ Ես միած խոսեմ տնօրենի հետ, հետո միասին դուրս եկա։ Ինչպես անցավ հարցազրույցը։ Ես գնում ստեղ շատ ջերմ մտնոլորտ է տիրում։ Իրականում շատ ջերմ մտնոլորտ ունացավ հարցազրույցը։ Շատ հազվադեպ է լինում, որ երբ որ դիմում են աշխատանքի, շատ կիրթ են լինում, եթե դիմում են ռեստորանային ոլորտ, բայց Տիկինը, որ դիմել էր, իրականում շատ կիրթ էր։ Մենք խոստացանք ընդունել փորձաշրջանով, որտեղ մեզ մոտ կանոններն են այդպես, այսինքն պետք է մի քանի հոգու փորձաշրջանով ընդունենք ու ընտրություն կատարենք, որը կտևի մոտ 2 շաբաթ փորձաշրջանը։ Դե խնդրեմ կա աշխատաժամերի հետ, այսինքն հերթափոխային աշխատանք է կամ հերթափոխային ամեն մոտ աշխատաժամերը 9 ժամից ավել չէր կարող աշխատել։ Իր մոտ մի քիչ դժվար էր, որ երեկոյան ուժամ երբ վերջացնում աշխատանքը, երկուսան
մեծ կես պետք է խորթակցեր տանը, տեսնել հնարավոր է թե ոչ։ Հույսով եմ, որ նրա մոտ ամեն ինչ կստացվի, իր պրոֆեսիոնալ հատկությունները կամ մարդկային հատկանիշները հանդուսնա։ Մենք հարցազրույցի ժամանակ իրականում ոչ թե ուշադրություն ենք դարձնում պրոֆեսիոնալ հատկանիշներին։ Իսկ փորձաշրջանը երկար է տևում։ Երկու շաբաթ։ Վճարովի՞։ Իհարկե, առաջին րոպեից սկսած վճարովի։ Առաջին րոպեից սկսած, այո։ Երկու շաբաթ։ Շատ բարի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Ինչո՞ւ անցավ հարցազրույցը, ո՞նց էիք ձեզ զգում։ Ձեր հարցը պատասխան ստացավ եվրոպական, թե չինական խոհանոց։ Երկուսից մեկը։ Երկուսից մեկը։ Սեգա Ֆրեդո Սրճարան, սպասք լվացող, պահանջվում է լինել արագաշար, մաքրասեր ու պատասխանատու։ Աշխատանքի ընդունվելու համար անհրաժեշտ է անցնել փորձաշրջան, որը ևս վարձատրվում է։ Այժմ մենք մոտենում ենք Սեգա Ֆրեդոյի սրճարանին, որը գտնվում է Ամիրյան 3 կոտորակ 37 հասույթ։ Այստեղ բնականը գտնվում է մեր երրորդ գործատուն։ Բարև ձեզ, մենք եկել ենք աշխատանքի համար, ըստ պայմանավորության տնօրենի հետ հարցազրույց պետք է ունենանք։ Շատ բարի, հաջողություն եմ մաղթում։ Մինչ անհայտ անցնում է հարցազրույց, եկեք պարզենք, ինչպես ճիշտ պատրաստել կապուչին։ Բարև ձեզ, ես կարող եմ պատվիրել կապուչինը։ Ինչպես եք պատրաստում, ես կարելի է կողքից դիտեմ։ Առաջին սարքում ենք էսպրեսո։ Կաթի սերվ ստանալու համար օգտագործում են տաք օդ փչող հատուկ ապարատը։ Խոսքը միքսերի փոխարեն։ So here we have the espresso ready. Yes. Այսպես էսպրեսոն արդեն բաժակի մեջ է։ Ահա։ Just should have it more polish, no? Պետք է ուղղակի մաքրվի վրայինը, նոր արդեն կաթը լցվի։ May I do it? Yes, of course. Ես հարցրեցի, կարող եմ ես ինքս դա փորձել անել։ Now I want to try on the face of coffee. Yes. Սա մեր հերոստատեսությունն է։ Անհայտ ջան, ինչո՞ւ անցավ հարցազրույցը։ Շատ նորմալ։ Իսկ ո՞րն եք դուք պատրաստվում ընտրել։ Եվրոպական։ Եվրոպական ավելի շատ։ Երեք տեղն էլ պատրաստում եք փորձաշրջան անցնել, թե միանշանակ գնալու եք միայն եվրոպական խորհուրդ։ Անցնում եմ երեք։ Երեք տեղ։ Անահիտ Հարությունյանը կարողացավ շահել նաև երրորդ գործատուի համակրանքը։ Այստեղ նա կանցնի փորձաշրջան որպես սպասք լվացող, որին ամիջապես կհաջորդի հիմնական աշխատանքը։ Բանգործի հերթական հերոսուհի Անահիտ Հարությունյանը կարողացավ շահել երեք գործատուների համակրանքը։ Նա հնարավորություն ստացավ փորձաշրջան անցնել բոլոր երեք կազմակերպություններում։ Մենք հետևական կլինենք, որ Անահիտ Հարությունյանի բանգործը շարունակելի լինի և ապագա ամփոփիչ թվարկման ժամանակ պատմենք նրա աշխատանքային գործունեության մասին։ Մեր հաղորդման մասնակիցը դառնալու համար զանգահարեք 060 50 33 17 հեռախոսահամարով, գրեք նամակներ մեր էլեկտրոնային հասցեին և Facebook-յան պաշտոնական էջին։ Շարունակեք որոնել և դուք էլ կգտնեք ձեր բանուգործը։